Բարի ձեզ, սիրելիներս։ Այսօր ուզում եմ խոսել երջանկության մասին։ Ինչ է երջանկությունը։ Ամեն մարդ իր պատկերացումը ունի երջանկության մասին։ Ում էլ հարցնես երջանկությունը ինչ է, ամեն մեկը կտա իր պատասխանը։ Մեկը կասի երջանկությունը դա լավ երեխաներ մեծացնելն է, մյուսը կասի երջանկությունը լավ տուն ունենալը կառուցելն է, մյուսը կասի կրթություն ստանալն է, այն մյուսը կասի առողջությունն է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եթե մենք փորձենք ամփոփել ինչ է երջանկությունը, ըստ իս երջանկությունը դա գալիս է ժամանակ, երբ որ իրականանում են նպատակները եւ երազանքները, այսինքն իրական երջանկությունը, իսկական երջանկությունը նաեւ այն է, երբ որ երազանքը կարող է դառնալ նպատակ։ Այդ դա էլ ամպաման իմացեք, որովհետև մենք շատ հաճախ երազում ենք, բայց այդ երազանքը չի կարող դառնալ նպատակ։ Հետևաբար մենք մեզ զրկում ենք երջանիկ լինելուց։ Ամենամեծ երջանկությունը գալիս է այն ժամանակ, երբ որ մենք սկսում ենք գնահատել և բավարարվել նրանով, ինչը որ մենք ունենք։ Սակայն հանկարծ չստեղծվի տպավորություն, որ ինչ որ ունենք դրանով բավարարվենք եւ առաջ չգնանք։ Չէ, ամեն этапի մեջ, որպեսզի մենք սկսենք ունենալ նոր նվաճումներ, մենք պետք է բավարարվենք նրանով, ինչը որ մենք ունեցել ենք, շատ շնորհակալ լինենք թե ճակատագրից, թե Աստծոս նայած ում ինչին է հավատում, հա, եւ շարունակենք գնալ առաջ։ Միայն բավարարվելով մենք ինչ ունենք, մենք չենք կարող առաջ գնալ։ Շնորհակալ լինելով հանդերձ նրա համար, ինչ որ մենք ունենք, դա դառնում է աստիճան, որով մենք բարձրանում ենք եւ բարձրանում ենք։ Առաջի պայմանը, որ մարդ իրեն երջանիկ պետք է զգա, ոչ մի դեպքում մենք արդեն նախորդ մեր հաղորդման մեջ խոսացել ենք դրա մասին, մի համեմատեք ձեզ ուրիշների հետ։ Միշտ աշխատեք համեմատվել ձեր հետ եւ ձեր նվաճումների հետ, այսինքն այն ինչը որ դուք կարողացել եք անել, այն ինչը որ դուք ունեք, եւ երբեք մի ասեք, որ ինչ որ մեկը մի բանը եթե ունի, ապա դուք ձեզ զգում եք դստեղ նախանձությունն է մարդու մեջ առաջանում, որը իհարկե երջանկության հետ չի կարող ունենալ որևէ առնչություն, հա, որտեղ նախանձող մարդը նա չի կարող երջանիկ լինել։ Սովորաբար մենք չենք տեսնում այն ինչը, որ լավ է, մենք ֆիքսվում ենք վատի վրա եւ շնորհակալ չենք բոլորովին։ Շատ իմ այցելուները գալիս են, սկսում են բողոքել ինչ որ բաներից, հետո ես որ սկսում եմ հարցնել, «Էս ունես, այո ունեմ, էս ունես, այո ունեմ, էս լավ է, լավ է, էս մի բանը լավ է շատ», բայց ասում եմ, բայց դու չսկսեցիր նրանից, որ գիտեք, այ էս բաները իմոտ լավ են, բայց ունեմ ես էս խնդիրը։ Այո, որպեսի մենք դառնանք բացարձակ երջանիկ մարդիկ, մենք պետք է շատ գնահատենք եւ շատ շնորհակալ լինենք այն բոլոր բաների համար, որ մենք ունենք։ Շատ կարևոր է, որ դուք նաեւ հետևեք ձեր ֆիզիկական առողջությանը, այսինքն տեսեք, կա արտահայտություն, որ առողջ մարմնում է առողջ ոգին, դուք պետք է, մենք պետք է բոլորս, ինչի՞ մեն դուք, դա վերաբերվում է իհարկե եւ ինձ, մենք պետք է հետևենք թե մեր ֆիզիկական առողջությանը, թե մենտալ առողջությանը, թե մեր սննդակարգին։ Երբ որ ես էլի իմ այցելուին հա հարցնում եմ, իսկ հիվանդ վիճակում կարող հասնենք ձեր նպատակին, իհարկե բոլորը հասկանում են ինչի մասին է խոսքը եւ ասում են ոչ։ Այո, մենք բոլորս միավորվում ենք մի բանով, որ մեր բոլորի նպատակն է դա լինել առողջ, երջանիկ, կյանքից ստանալով հաճույք։ Դա գեր նպատակներն է մեր, դա սուպեր վիժն կոչվածն է, որին հասնելով, որին գնալով հանդերձ, մենք նոր ճանապարհին կարող ենք մնացած բոլոր նպատակները, թե ամուսնանալու, թե երեխաներ ունենալու, թե տուն կառուցելու, թե ինչ-որ բան գնելու, մենք կարող ենք այդ նպատակներին հասնել, որովհետև հիվանդ մարդ է, ինքը շատ ավելի դժվար է հասնում նպատակին, կամ բոլորովին չի հասնում նպատակին, քան առողջ մարդ է։ Շատ կարևորվում է երջանկության գնացող մարդուն, որ նա երբեք պետք է անցյալը չբերի աչքի առաջ։ Անցյալը չպետք է դառնա ձեր ներկան, անցյալը թողնում ենք անցյալում։
Շատ կարևոր է օգնել մարդկանց։ Կան մարդիկ, որոնք բացարձակ ալտրուիստ են եւ իրենց երջանկությունը գալիս է հատկապես այն ժամանակ, երբ որ իրենք շատ օգտակար են լինում, շատ օգնում են տարբեր մարդկանց, որից իրենք ստանում են մեծ բավականություն, հիասթափում ենք, հա։ Եվ այդ հիասթափությունը ինչի մասին է, ինչ որ մի բանը մեզ մոտ չստացվեց կամ չհաջողվեց։ Բայց մենք ինչու՞ն է, ինչ է տեղը ունենում։ Մենք ինչ որ մի բան ենք պատկերացնում, որ սա կարող ենք անել, հիմա դա չստացվեց, բայց լիքը բաներ կա, որը որ մենք սկիչ ենք էլ պատկերացրել, չենք մտածել, ուրեմն եթե այս մի բանը չստացվեց, սա ինձ համար չէ, ես պետք է փնտրեմ, որ ունեմ ուրիշ բան, որտեղ որ ես կարող եմ ինձ ռեալիզացնել եւ իմ մոտ կստացվի։ Հիասթափությունը ինչ է, երբ որ ես մի բանը չկարողացա անել, նշանակում է, որ ես ոչ մի բան չեմ կարող անել։ Այդ դա մենք պետք է մեզանից անենք։ Երջանկություն ամենակարևոր բաղադրիչը կայանում է նրանով, երբ որ մենք բավարարվում ենք մեզանով, այն ինչի մասին մենք ամենասկզբից խոսեցինք, որ ամենակարևորը, որ երջանկություն ունենալ, այդ նշանակում է, որ ես ինքս ինձ ունեմ։ Մենք պետք է դառնանք ավտոնոմ միավոր։ Մենք եթե ես կարող եմ համեմատել մեզ մոլորակի հետ, որը ինքը ավտոնոմ է, Մարսը կնի, Յուպիտերը կնի կամ Պլուտոնը կնի, բայց ինքը մտնում է արևային համակարգի մեջ։ Դա այնուամենայնիվ դա ենթարկվում է բոլոր օրինքների արևային համակարգի, կարքի բայց դրա հետ մեկտեղ նա մնում է անհատական եւ նա գիտի իր ռիթմերը։ Շատ հաճախ է հնչում այդ հարցը, եթե ասենք, թե իմ մերձավորը ծնողը կամ քույրս կամ եղբայրս հիվանդ են, ես ո՞ս կարող եմ երջանիկ լինել։ Քո երջանկությունը արդեն սկսում է կայանալ նրանում, որ դու ճիշտ ժամանակին կարող ես օգտակար լինել քո հիվանդ բարեկամին, որովհետեւ քո բարեկամին, քո մամային, պապային դու դժբախտ պետք չես։ Որտեւ դժբախտ մարդը չի կարող անել այն ամառանց, եթե տանը կա հիվանդ մարդ, մենք պետք է ուրեմն ավելի շատ աշխատենք, մենք շատ ինչ որ ջանք պետք է թափենք։ Դժբախտ վիճակում մենք էներգիա չենք ունենում, դժբախտությունը եւ էներգիայի պակասությունը դա նույն իրենք հոմանիշներ են, առավել եւս ուրեմն մենք պետք է մեզ անընդհատ, ճիշտ է, դուք կարող եք ինձ հարցնել նաեւ, բայց եթե կորուստ կա, մահ կա, մենք ո՞նց կարող ենք մեզ երջանիկ զգալ, բայց դրա մասին մենք խոսենք ուրիշ անգամ, որովհետեւ մենք հիմա դուք հասկանում եք, որ մենք հիմա խոսում ենք մի քիչ այլ ուղղությամբ, այդ կլինի մեր թեման, որտեղ որ մենք կորուսների մասին, հա, մահվան մասին կխոսենք։ Իսկ ես ուրեմն առավել եւս, այսինքն ես ինչ եմ ուզում այդ օրինակով բերել, ինչքան ավելի ծանր է լինում մարդու ինչ որ սիտուացիաները կապված, այդքան մենք ավելի պետք է մեր վրա աշխատելով հասկանանք, որ մենք պետք է Աստված ոչանի տխրությանը մենք պետք է չենթարկվենք, որտեղ տխրությունը նաև մահացու մեղք է, որը կանած է ճիշտ երջանկության դիմաց։